Կյանքը մենք ենք գունեղ դարձնում մեր մտքերով ու խոսքերով, այն ինչը մեզ դուր է գալիս, հենց այդ գույնն ենք ձեռքը վերցնում։ Գույնը վերցնում, նոր-նոր գույներ ենք փորձարկում, այն որը մեզ դուր է գալիս, հենց այդ նկարն ենք ստանում։ Մանկության նկարն ուրիշ է, օգնությամբ ենք նրան հասնում, ծնողներն են գույներ ընտրում, հուշումներով ապահովում։ Տարիքի հետ կամաց-կամաց սիրած գույներ ենք միշտ փնտրում, բնությունը շատ է շռայլ, գարնան հետ ծաղիկներ բացվում, շատ գույներ է մեզ պարգևում։ Այն գույնը, որ մենք ենք ընտրում, այդ գույնով ենք ուղին կերտում, կյանքը գունեղ ենք դարձնում։ Այդ նկարն էլ ճակտին կախված, ամբողջ կյանքում քարշ ենք տալիս։ Եթե պատին չենք նշմարում, ճակտի վրա ենք հանդիպում։ Ճակատագիր մենք ենք կռում, արարքներով մեր ստեղծած, շատ ժամանակ չենք էլ զգում, թե ինչպես ենք կյանքում խաչվում։ Այդ խաչերը միշտ էլ կռում, խաչվելու ենք արժանանում։ Ժամանակն է հիմա փոխվել, նոր դարաշրջան թևակոխում, մարդն իր միտքը հստակ գտնի, այդ մտքի շուրջ միայն խորհի, միտքն ավարտին կհասցնի, հետո ուրիշ մտքի կպնի։ Մեր կյանքը գունեղ հեքիաթ է, հեքիաթների խորքը փնտրենք, գեղեցիկ գանձեր կգտնենք, մենք հեքիաթի հերոսն ենք քաջ, մի պահ դադար պետք է առնենք, հեքիաթները լավ վերծանենք, նրանց մեջ էլ մեզ կգտնենք։ Թե կուզեք քաջ Նազար դառնալ, Նազարի նման դուք վարվեք, պետություններ ղեկավարեք, քաջ Նազարի նման դարձեք։ Նազարին մի քննադատեք, նա իր կյանքն է այդպես կերտել, Ուստիանի հետ սիրով ապրել, իրեն շատ լավ է զգացել։ Դուք ձեր կյանքը փորձեք կերտել, քաջ հերոսներ դուք էլ դարձեք, դարերի հետ միշտ էլ քայլեք, ձեր անունը բարձր պահեք։